Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, քանի որ մի քանի օր առաջ մի ուղիղ եթեր արեցի և փորձեցի պարզեցով բացատրել, թե ինչպես են աշխատում COVID-ի դեմ պատվաստանյութերը, որոշեցի այնուամենայնիվ այս շարքը կամ այս բացատրությունը շարունակել, որովհետև միֆերը այնուամենայնիվ շատ են պատվաստանյութերի վերաբերյալ, և սա կոնկրետ այս մեկ միֆը վերաբերում է ոչ միայն COVID-19-ի դեմ պատվաստանյութերին, այլև ընդհանրապես պատվաստանյութերին։ Հաճախ մեր քաղաքացիները, որոշները դիտմամբ, ինչ որ վաղ տարածելու համար, մյուսները պարզապես չիմանալով, հարց են տալիս, թե այդ ինչ վատ նյութեր կան պատվաստանյութերի մեջ, որ մեր ստիպում եք ընդունել դրանք, ներարկել այդ պատվաստանյութերը անհայտ նյութերով, նաև կոչ են անում ամեն անգամ պատվաստվելուց բացել պատվաստանյութի ինստրուկցիան, այսպես ասած, և կարդալ այդ մեջի գրած նյութերի անունները։ Ես մինչև կոնկրետ նյութերին անդրադառնալը ուզում եմ պարզապես մենք բոլորս, ով հիմա դիտում եմ ես, իրեն հարց տալ։ Արդյոք մենք, օրինակ, երբ որ գնում ենք ատամնաբուժի մոտ և մեր ատամը ցավազրկելու համար ցավազրկող են ներարկում, մենք վստահ գիտենք, թե դրա մեջ ինչ նյութեր կա, թե չգիտենք։ Ես կարող եմ ձեր փոխարեն պատասխանել այդ հարցին, որ դժվար գտնվի մեկը, որ հատուկ բացած լինի, օրինակ, լիդոկայինի, հիմա մի քիչ ավելի ջան, պրոկայինի ինստրուկցիան, և կարդա, թե բացի լիդոկայինից ինչ նյութեր կան, լիդոկայինի կողմնակի էֆեկտները կամ պրոկայինի կամ այդ խմբի, և նոր որոշում կա, այսնի թույլ տա իր ատամնաբուժին իր ատամը ցավազրկելու համար այդ դեղը օգտագործել, թե չէ։ Մեկ ուրիշ օրինակ եմ ուզում վերել։ Հիվանդացել է մեր երեխան, և այն նա հայտնվել է դժբախտաբար հիվանդանոցում, որտեղ բժիշկները պետք է հոգ տանեն նրա կյանքի ու առողջության մասին, արագ կազդուրեն ուղարկեն տուն։ Արդյոք մենք, մեզնից շատերը, ամեն ներարկվող դեղի ինստրուկցիան հատուկ կարդում է և տեսնում է, թե դրա մեջ ինչ նյութեր են օգտագործվում կամ չեն օգտագործվում, բոլոր նյութերի կողմնակի ազդեցությունները, թունավորության դոզան և այլն։ Վստահ եմ, էլի շատերդ ինքներդ ձեզ պատասխանում եք, որ դժվար վերհիշեք նման դեպք։ Նույնը կարելի ասել մեր մասին, որ մենք գնում ենք, օրինակ, վիրահատվում ենք, վիրահատարանում գիտեք, մենք նարկոզի տակ քնած մեզնով զբաղվում են միայն բժիշկները, վիրաբույժ, անեսթեզիոլոգ, բժշկական այլ անձնակազմիչին, և մեզ ներարկում են բազմաթիվ նյութեր, այդ թվում հենց նարկոզի համար։ Արդյոք մենք վիրահատություն ենթարկվելիս կամ մեր հարազատները վիրահատությանը սպասելիս, մենք գիտենք էտ ինչ նյութեր են մեզ ներարկում, դեղեր, որոնց մեջ ինչ նյութեր կան, և այդ նյութերը ինչպես են ազդում մեր օրգանիզմի վրա, և այլն։ Իհարկե կրկին ոչ, նույնը ռեանիմացիայում գտնվելիս, և այլն։ Այս օրինակները ինչ են բերում, որպեսզի մենք չտրվենք այդ կեղծ օրակարգին կրկին, ինչ որ բաներ փնտրելու պատվաստանյութերի մեջ, որոնք կարող են մեր օրգանիզմին վնաս հասցնել։ Հիմա այնուամենայնիվ այդ նյութերի մասին։ Ուրեմն աշխարհում օգտագործվող բոլոր դեղերը անցնում են բազմաթիվ մակարդակի փորձարկումներ, և նրանց մեջ առկա նյութերը ստուգվում են, ինչքանով են վնասակար օրգանիզմին, ինչքանով քիչ վնասակար, նույնը վերաբերում է պատվաստանյութերին, և պատվաստանյութերի մեջ բուն, ասենք վիրուսից կամ վիրուսի սպիտակուցից կամ վիրուսի մասնիկից կամ թուլացված վիրուսից ու բակտերիայից բացի, այո, օգտագործում են նաև այլ նյութեր, օրինակ էմուլգատորներ, օրինակ բուստերներ, որոնք ուժեղացնում են ազդեցությունը, և այլն, որոնց ազդեցությունը ամբողջությամբ ստուգված է տարիների, տասնյակների, որոշ դեպքում իսկ հարյուրամյակների ընթացքում։ Հետևաբար եկեք առնվազն այս միֆին չտրվենք, որովհետև չկա այդ պատվաստանյութերի մեջ որևէ մի նյութ, որը վնաս է տալու մեր օրգանիզմին։
Նաև ուզում եմ բոլորին հիշեցնել, որ ես պատվաստված եմ արդեն երկու տեսակի պատվաստանյութով, Sputnik V-ով եւ AstraZeneca-ով, իմ ընտանիքի բոլոր չափահասանությունները պատվաստված են, եւ ես կոչ եմ անում բոլորին պատվաստվել, որպեսզի մենք պայքարենք COVID-ի դեմ, եւ եկեք այս տեսանյութը տարածենք, որպեսզի այս միֆի դեմ նորից պայքարենք եւ գրագիտությունը ավելի բարձր դասենք դրա բացակայությունից։ Նաև սրա տակ մեկնաբանությունով կտեղադրեմ նախորդ բացատրությունը, որպեսզի մեր քաղաքացիների համար հեշտ լինի երկուսն է դիտել։ Հետևաբար նորից ամփոփելով հարց տանք մեզ այդ նյութերի վերաբերյալ եւ վստահենք գիտությանը, որովհետեւ այդ ամեն ինչը փորձարկված է եւ ստուգված, որ որևէ վնաս չի հասցնում մարդու օրգանիզմին։ Շնորհակալություն, լավ եղեք։